Հին վեճը՝ Վիլյամ Սարոյանը հայ գրող է, թե ամերիկյան։ Կամ ընդհանրապես պարտադիր է, որ գրողը անպայման գրի հայերեն, որպեսզի համարվի հայ գրող։ Գիվի Շահնազարը գրում էր և հայերեն, և վրացերեն։ Ալիսիա Կիրակոսյանը իսպաներենից բացի ստեղծագործել է նաև հայերեն և անգլերեն։ Կոստան Զարյանը հայերենից բացի գրել է նաև ռուսերեն և ֆրանսերեն։ Աշխարհում 60-ից 80 միլիոն իռլանդացի կա, որոնցից ընդամենը մի քանի տոկոսն է, որ տիրապետում է իռլանդերենին։ Իռլանդերենով գրականություն համարյա չի ստեղծվում։ Բայց իռլանդացիները այն բոլոր գրողներին, ովքեր ստեղծագործել են անգլերեն, իսկ դրանք բավականին մեծ քանակությամբ նշանավոր գրողներ են, բոլորին համարում են իռլանդացի գրողներ։ Նույնիսկ Բեռնարդ Շոուն, որը ստեղծագործել է անգլերեն, անգլիացիները համարում են անգլիացի գրող ըստ լեզվի, ստեղծագործական, իսկ իռլանդացիները համարում են իռլանդացի գրող, վերցնելով նրա ազգությունը։